Բարի երեկո, բարի երեկո, սիրելի բարեկամներ, թանկագին հյուրեր, ուրախ ենք ձեզ ընդունել Եղեգն ռեստորանային համալիրի այս գեղեցիկ, ընդարձակ և լուսավոր սրահում։ Այսօր 26-ն է մայիսի 2026 թվական, և մենք բոլորս հավաքվել ենք այստեղ ներկա գտնվելու մի հրաշք երեկոյի և մեզանով իսկ այն պատմական դարձնելու։ Առաջարկում եմ սիրելի ծնողների մի հատ հավեսով ծափարենք ու հասկանանք տրամադրությունը հենց սկզբից ոնց է։ Եվ իհարկե ծափերը շարունակվում են ուղղված ռեստորանի տնօրինությանը, սպասարկող անձնակազմին, ովքեր ողջ երեկոյի ընթացքում գեղեցիկ և համեղ ուտեստներով կլիացնեն ձեր սեղանները։ Եղեգն ռեստորանային համալիրի ձեր ծափերը։ Ծափարենք իմ ընկերներին, Նորավանք Production-ին, այս հրաշք տղաներին, ովքեր կապահովեն այս գեղեցիկ երեկոն և սիրով ձեզ կփոխանցեն։ Ծափահարություններ տղաներին։ Երեկոյի որակյալ երաժշտությունը վստահված է Գրիշին, ծափահարություններ DJ Գրիշին։ Սիրելիներ, սիրելի վայոցձորցիներ, սիրելի մալիշկեցիներ, իմ հարազատ մարդիկ, կրկին սրահի կենտրոնում ես եմ կանգնած, դա նշանակում է, որ ձեր գեղեցիկ, տոնական, հրաշք երեկոն կրկին անգամ վստահել եք ինձ և այս սիրով, մեծագույն սիրով կվարեմ ձեզ համար ես, դերասան հանդիսավար Նարեկ Մնացականյանս։ Բարի գալուստ Եղեգն, շնորհակալ եմ։ Եվ իհարկե ամենաջերմ ծափերով դիմավորում ենք Մալիշկայի համար 2 միջնակարգ դպրոցի աշակերտ, աշակերտուհիների, այլևս շրջանավարտներին իրենց գեղեցկուհի դասղեկի հետ միասին, Տիկին Համբարձումյանի հետ, համեցեք, ամենաջերմ ծափերով ենք դիմավորում, ամենաջերմ Համբարձումյան Սոֆիկը և 12-սիները։ Չա, չա։ Ուր է ծափերը, ծափերը որտեղ են։ Չա։ Բարի երեկո, ընկեր Համբարձումյան, բարի երեկո, սիրելի շրջանավարտներ։